Bak artı merkez sıkıntı giriyor. Nişorasuma fermanerim. Amarnef çıkan. Bayt asuma. Postar kafka. Hamen fermayı kafka. Gunavar. Es F de Vergrat'a, et F'den Fermel John'la. Orta ves Yusakoy olimpiyatlarım. Yerku Heros kan, meka Fermel John'la himnakan. Nesi besina. Udemen mutkain tüvelleri sınıf tarırı neli. Amin meka guin anışın akun. Nişora İma, es fermel canı uzma imana minimal katı. Ayn pisin, vur yete inke, nayi, kahat hacırtakan, hacırtakan Ունենակ է դրատեղը կարա իմանա։ Այսինքն մի հատ տեսենք, մի հատ տեսնես ձեր։ Հատ ստրոկա գտնենք, որ բոլոր տվերը տարբեր են։ Այսինքն որ դրանից մի հատ են, էլի հա, ամբողջ կարա։ Պետք է մինիմալ կան գտնել, որ կա երկարության իրեն հաջորդող տարերը, դրանցից կազմած բառերը բոլորը իրենից տարբեր լինեն։ Հա, դե այնը փոքր է, դա հեշտ է դնցել։ Հա, խնդիրները հասկանանք էլի, մի շտապեք։ Օրինակ, ասում եմ, եթե S ABCD ABC-ն է հաջորդականությունը, ասում եմ, Fermat John-ը չի կարող դա 3, որտեղ եթե 3 քնտրի 2 հատ ABC-ը հաստացում։ Հա։ Դե եթե 3 չի կարող, ուրեմն 1 2-ը չի կարող այդ բարձա։ Ուրեմն ինքը պիտի 4 քնտրի։ Հա, որ 4 քնտրում արդեն որ քարե արքան որ վերցնենք բոլորը իրարից տարբեր են խնդիրը հասկացանք չէ հիմա նայում ենք սահմանափակումներին n-ը 100-ա n-ը 100-ը այսինքն կան փոխվում է 1-ից մինչև 100 հա դե իդեան հիմա պարզ է չէ այս խնդիրը Դու քիչ հատանք վերեբորով ես, հա, ունենք։ Լավ, չի վերեբորը որն է, նկատն եմ 1-ից 100 գնանք, ես բոլոր բաները նայենք, բացառականները։ Հա, ուստեղ սեթը ո՞նց ենք օգտագործում։ Ասա։ Ամեն անգամ որ վերցնում ենք այդ մեր բանի երկարությունը, այսինքն 1-ը այդ կան, այսինքն։ Մենք մի հատ ժամանակ սեթ ենք ստեղծում, որ հետո այդ string-ի վրա վանցնելուց բոլոր այդ մեր բաները գցենք սեթի մեջ։ Ու եթե վերջում նայենք դրա երկարությունը 1-ը սեթի։ Ուրեմն ամենափոքրը այդ ամենամյանքից յալ չենք անում ու return տալիս։ Եթե չէ, այդ i-ը մեծացնում ենք 1-ով։ Երկարությունը 1-ը սեթի։ Այս սեթը նկատում չափը։ Ես չհասկացա ոնց պետք է օգտագործենք այդ սեթը։ Ուրեմն Հաճա, այ 1 չէ գներեք, հակառակը n-ը։ N-ի պետք է հավասար լինի։ Այսինքն բոլոր բաները պետք է տարբեր լինեն։ Բայց ինչի՞ բոլորը գցենք, որ Բա Ամեն հաջորդը գցելուց առաջ մի հատ կստուգենք իրանից դրանից կա թե չկա։ Եթե կա, էլ շարունակենք անցնենք առաջ։ Հա, ճիշտ է, եթե կա։ Հա, որ մի քիչ օպտիմալ չարագացնենք։ Գնացեմ, ես չհասկացա իմ ասել թե ինչ է։ Սեթը ամբրելը նշանակում է բազմություն։ Չէ՞։ Դա բազմություն է։ Դե թվերի բազմություն, բազմությունը մաթեմատիկայից պարզ է, չէ՞։ Մաթեմատիկայում որքան ես գիտեմ, բազմությունը սահմանում չունի։ Դա այս տերմինը, որ ինքը սահմանում չունի, բոլորը գիտեն ինչ բան է բազմություն։ Հիմա ծրագրավորման մեջ դե կարող լինի ամբողջ թվերի բազմություն, կարող լինի տարերի բազմություն, կարող լինի տողերի բազմություն, սթրիմների բազմություն։ Դե բազմության հետ ինչ գործողություններ կարելի անել։ Բազմությունը կարելի է էլեմենտ ավելացնել, կարելի է հեռացնել,
բազմությունից համակերպմենտ ու բազմությունը տրամաբանորեն իր ամոթ իր մեջ կրկնվող էլեմենտ չպիտի լինի չէ կամ կա կամ չկա այս հասկացա ուրեմն հա հիմա մենք դեռ ամեն անգամ բոլոր տարրերի վրա անցում ենք ու այդ սեթի մեջ ավելացնում ենք այնքան տար քանի դեռ տարբեր են բոլոր տարերը ներ տարերը չէ բաները այդ իրա բայց ու պասլեդվեցիշներն է հա այդ քանի դեռ այդ դրա հաջորդ բաները իրար տարբերն էլի իրարից այսինքն հա այդ ամբողջ թվերը ինչոր լիլիթ ավոյանը ուզում մտնի ճանաչում է չէ բայց ինչու ճանաչում ով գիտի կարող է ուսանողը տեսել այն զումը բացա ուզում մտնի հիմա համասանում միջանկյալների շրջանը Սանոնները շատ են ինձ անհանգստացնում։ Հիմա եկեք մի հատ այս խնդրի լուծման ալգորիթմը պսևդոկոդով գրենք։ Այսինքն մենք ինչ ունենք։ Մեզ տված է մի հատ N, որը օրինակում 7-ը չէ, սա պիտի ներածենք։ Հետո մի հատ էլ տողա տված, ինչ որ S, հա, ուրեմն մենք ասացինք, ոնց? Սրինգա էտ էս լինելու թե չար։ Հա, ոնց կուզենք, էտ դեռ կարևոր չի, սա տողա էս էսը, կող կգրեմ, տող։ Հիմա մենք ինչ ենք անում, ուրեմն մենք պիտի ինչ որ մի հատ կատպենք, մենք որոշեցինք, որ այդ կան, մեկից սկսենք, կան հավասարեն մեկ, ամենաշատը կան երևի դառնա n, դրանց ավել չի լինի, k++, ուստեղ ինչ պիտի ստուգենք, արդյոք կա երկարության բոլոր ենթատողերը տարբեր են, կրկնվող ենթատող չկա։ Հենց որ սենց եղավ, եթե գտանք, ուրեմն մենք տպում ենք կա, ու ավարտում ենք։ Չէ, բայց կան սկզբից կգա մեկ, ու բայց նավրա որ այնց էլ չլինի։ Հա, եթե մեկ գա։ Եթե ուրիշ բան չլինի, չնի, կարող որ n դառնա, n-ը մի հատ ենթատող է, կրկնվում։ Չէ, չէ, եթե ինչ որ մի հատիկ տար կրկնվեց, ուրեմն կա երկարության բոլոր ենթատողերի ենթատողերը չեն կարա տարբերել նրան։ Հա, դե դրա համար ես էլ գրել եմ, եթե գրեմ if, եթե կա երկարության բոլոր ենթատողերը տարբեր են, Հա, բայց եթե պարզեցինք, որ տարբեր են, տպում ենք կան ու ավարտում ենք ծրագիրը, համաձայն չէ սրան։ Չէ, եթե իրանք գոնե մի տար կրկնվեց, ուրեմն չի կարա տարբեր լինի։ Բոլորը Դու հակառակ բանն ես ասում։ Դե դրա համար ես էլ գրել եմ, եթե բոլորը տարբեր են։ Դու ասում ես, եթե կրկնվի, դե եթե կրկնվի, if-ը չի աշխատելու։ Չէ։ Չէ, այն չեմ ասում, կան մեկի դեպքում, չէ, մինչև այնի դեպքում։ Բոլորի դեպքում արդեն Ասի որ սխալա։ Այսինքն։ Այսինքն օրինակ A B C A տիպի զանգված է, օրինակ այդտեղ մեկի դեպքում կան չի աշխատում, ուտավան հավասարային։ Երկուսի դեպքում էլ չի աշխատում, որ Չէ, երկուսի դեպքում աշխատի։ Չէ, բայց օրինակ A B-ն ու C-ն դրանց մեջ տարբեր ան նույնն է։ A B C A ես ասում։ Հա, բայց ապրեն ու թեան իրանք բազմությունները տարբեր են։ Հա, այստեղ պատասխանը երկուսն է։ Հա, երկու պետք է լինի։ Կան որ մեկ է այերը կրկնվում են, որ կան երկու դառա։ Հա, չի դա, ճիշտ աշխատում։ Բեցը, ցա, բոլորը տարբեր են։ Ուրեմն մենք պիտի երկու տպենք ու ավարտենք։ Ես որ ինչ թվում է որ ես իմ գրածը ճիշտ է ասքանը։ Հա ինձ էլ ադես թվում։ Հա, ասքանը ճիշտ է։ Հիմա հարցը նա թե քննիրն է իմ հարցը։ Հա, հարցը նա թե ոնց ենք ստուգելու կա երկարության բոլոր
ընդհատողները տարբեր են թե չէ։ Հա, ես կարամ ասեմ, կարամ սկզբում առաջին սիմվոլները ենք ենթադրենք, օրինակ ABC-յում AB-ն ենք հանդիպում, տենանք երբ որտեղ է այլ ուրիշ հանդիպում A սիմվոլը, ու եթե դրանից հետո B-ը արդեն այդ ժամանակ չի ստացվում։ Հա, այդտեղ պիտի set օգտագործենք։ Ուրեմն սա իմ main-ն է, չէ՞։ Հա, ես գրեցի կոդը։ Հա, արդեն ստեղ ես չեմ ուզում ես if-ը քանդեմ, դրա համար այսօր հայերեն գրել եմ, կա երկարության բոլորի ընդհատողները տարբեր են, սա ուզում եմ ֆունկցիա սարքեմ։ Հա, ես դա ուզում եմ կարողանալ։ Այդ ֆունկցիա անունը դնում եմ check, ստուգել, check, bool։ Հա, ինքը bool-ը, իր պարամետրը կան, կան տալիս եմ իրան, ինքը ինձ կվերադարձնի true, եթե բոլորը տարբեր են։ Հա, տենց, լավ։ Ու հիմա սա թողնում ենք, այս main-ն է, ոնց որ գրեցի ես։ Հիմա արդեն կենտրոնանում ենք այդ չեքի վրա։ Հա։ Ես դա հասկացա ոնց պետք է գնա։ Այս այդ։ Այդ չեքի մեջ պիտի set օգտագործենք։ Հիմա այդ չեքը, որ գրում ենք, ինքը ստեղ ունի մի հատ, կարամ էլի կայով նշանակեմ, կարամ ուրիշ տարով նշանակեմ։ Ինչ որ ընդհանրացան, մի բան էլ կարամ հարցնեմ։ Այո։ Ինչպես այդ check-in մենք string-ը չենք տալու, այդ string-ը գլոբալ է, ինքը վերևում է։ Հա, հա։ Ես ասում եմ, չէ, բոլոր զանգվածները գլոբալ հայտարարենք։ Այս NNL, NNL, որտեղ գրել էի, NNL, S-ն էլ իրանք գլոբալ են։ Հիմա ստեղ մենք, ստեղ հիմա մեր գործողությունը ինչու՞ մարկանում։ Ստեղ մենք բազմություն հայտարարենք։ Այդ բազմության անունը գրեմ set, իրականում այդ set-ը սենց են հայտարարում։ Վերևը պետք է գրել include set, հա, իսկ հայտարարումից գրվում է set, հետո անկյունաձև փակագծերում մենք պիտի գրենք, թե set-ի ամեն էլեմենտը ինչ տիպի է։ Դե ստեղ պիտի գրենք string, արդեն պիտի ստեղ C++-ական string-ը պիտի օգտագործենք, ուրիշ տարբերակ չունենք, ստեղ սիական են char տիպի massive-ը չենք կարող գրենք, ու այս string-ի համար վերևը նաև պիտի գրենք include string։ Ահա, նաեւ որ հայտարարում ենք տենց մի հատ բազմություն, որ բազմությունը անունը B դնեմ, B բազմություն, հա, ու հիմա ինչ է մեր գործողությունը։ Մենք պիտի հերթով այս տողի սկզբից կարողանանք ամեն i-երորդ տողից փոկել k երկարության կտորը, ու այսինքն եկեք այդքանը գրեմ, for in 0-ից in մինչև ինչքան կարա լինի, մինչև կտորը n մինուս k, n մինուս կա, չէ՞, պիտի գրեմ վերջի կտորը։ Հա, n մինուս կա պլյուս 1, ինկեր անդրեսը։ Այո, ոչ չէ, հավատա պետք է գրեք։ Ոչ չէ, ճտենք, n մինուս կա, թե n մինուս կա պլյուս 1։ Չէ, n մինուս կա պլյուս 1, 1-ի դեպքում պետք է n մինուս կա պլյուս 1 լինի։ Միշտ։ Պետք է հավասար գրեք ուղղակի այդտեղ։ Կամ հավքեր փոքր կամ հավասար կամ է պլյուս 1-ը դեպի ավելացնենք, էլ։ Հա։ Լավ, գրեմ փոքր կամ հավասար։ Այս ուղարկեցի մի հատ տամ էլի։ Հա։ Իսկ այդ set-ը սկզբում դատարկ է, չէ՞։ Հա, որ ցենց հայտարարում ենք ինքը դատարկ է։ Ահա։ Հիմա ստեղ մենք ինչ պիտի անենք։ Միգուցե ինչ որ մի հատ ուրիշ string-ի մեջ վերցնենք դրանը, ինչ տնեմ, ասենք string, ինքեր անդրեսյան, ուղղակի չպետք է սեթի մեջ ավելացնենք այդ բանը։ Չէ, ստուգում, ստուգում ենք։ Այս P-ին վերագրում եմ, ուրեմն S-ի i-երորդ տեղից սկսած K երկարության ենթատողը։ Հետո ստեղ պիտի ասեմ, եթե B-ում P K, այսինքն եթե բազմության մեջ այդպիսի կտոր գոյություն ունի, ուրեմն չեղա, ուրեմն return false։
Չէ, որտեղ մենք պետք է թրու վերադառնանք, եթե կրկնվող ընդհատող չկա։ Հա, դա։ Ես բառ մի հատ չհասկացա։ Ուկեր, անդրեսան, բայց այնպես ֆունկցիա կա, որով ստուգելու ենք, կաթե չէ, թե ուղի պիտի վրայով անցնենք։ Դե հլավ որ ես լոգիկան եմ գրում, հետո կասեմ ինչ ֆունկցիաներ կան։ Ուկեր, դեսյան ես չհասկացա, ճիշտ ես։ Ուրեմն, այս սեթի մեջ ասենք այն ինչ օրինակ եք ասում, ABC A, չէ՞։ Ահա։ Այս սեթի մեջ եթե կան հավասարը 2, մենք սկսում AB-ն ենք ստանալու, B-ն AB-ա լինելու ու դա դատարկ է սկսվում, այդ AB-ն մենք գցելու ենք բազմության մեջ։ Հետո BC-ն ենք ստանալու, ստուգելու ենք բազմության մեջ կա BC-ը։ Եթե չկա, գցելու ենք։ Հետո հաջորդը տենց եթե հանկարծ մի հատ կտոր հանդիպեցինք, որ դրանից կա բազմությունում, ուրեմն կրկնվեց։ Այդ դեպքում return false, մենք պիտի true վերադարձնենք այն դեպքում, եթե կրկնություն չկա, հա։ Հենց որ այս if-ը որ անցնում է, հետո մենք պիտի b-ին ավելացնենք այս կտորը, այս p-ն։ Դա գտնվում է b, insert, ավելացնել b։ Ահա։ Այս ֆորցիկլը որ ավարտվում է, այս տակը գրում ենք return true։ Հա, return true։ Դա։ Ոնց է, այսքանը պարզ է։ Հա, պարզ է։ Մենք մենակ մի բան է։ Բե insert-ը, այսինքն բե image դնում ենք այդ insert-ը։ Insert-ը այս բեն իրականում ինքը class-ը է։ Երբ որ class-ը է, class-ի մեջ ֆունկցիաները կետով են կանչում։ Սենց բան մենք հանդիպել ենք, չէ՞։ Q-ն է, Q-ն տեսանք, stack-ը տեսանք, այնտեղ էլ ենք գետով։ Այս գետ length-ը։ Հա, հիմա այս insert ֆունկցիան իրան տալիս ենք փակագծերում, ինչ ենք ուզում ավելացնել։ Եթե ինքը string-ա, ուրեմն ինչ որ ուզում ենք ավելացնել, այն էլ պիտի string լինի։ Տալիս ենք ինքը ավելացնում։ Իրականում ինքը սենց է անում։ Այդ ավելացնողը, քան որ ինքը իր լոգիկան, ինքը բազմություն է, չէ՞։ Ինքը իր ներսում նայում է, եթե դրանից կա երկրորդ էքզեմպլյար չի ավելացնում։ Եթե չկա, ավելացնում է։ Հա, լավ։ Բայց սրա համար, այս ստուգելու համար կա թե չկա։ Էլի ֆունկցիա գործում ունի, որը իմ հիշելով մենք ստուգենք։ Գրվում find-ը կոչվում, be find։ Հա, եթե հավասար չի դա -1-ի։ Ահա, մենակ պետք է նայել, թե այս befind-ը ինչ է վերադարձնում։ Ես վստահ չեմ, որ ինքը բուլյան է։ Պետք է նայել, որտեղ ինքը կարող է։ Ոնց որ ինդեքս է ինքը վերադարձնում, գերա։ Հա, էլի կարող է ինքը գտնելուց ոնց որ տեղն է վերադարձնում, իսկ եթե չկա, ուրիշ բան է վերադարձնում։ Սա մենք Google-ին կհարցնենք, ինքը մեզ կասի։ Մնաց այս վերևի տողը, որ S-ի ի երրորդ տեղից սկսած կա երկարության ենթատողը։ Հա, դա substr-ով ենք անելու։ Դա substr-ը, եթե S-ը մեզ մոտ string-ա, հա, substr-ը արդեն գիտեք, հա։ Այսինքն պիտի գրենք, ես սրա վերևը գրեմ, բեն հավասար է, գրում ենք S-get-substr, չէ՞։ S-get-substr։ Այսինքն, այսինքն string-ն էլ է class։ Հետո ստեղ ասում ենք ի երրորդ տեղից կա երկարության։ Ինքը մեր ուզածը անում է։ Չպետք է լինի packet substr։ Չէ, մենք չէ, S-ից ենք փոքում։ Մենք S-ից ենք փոքում։ Ահա, չէ։ S-ի ի երրորդ տեղից սկսած կա հատ, այդ substr-ը էտ անում։ Ահա։ Գերդեսա մեկ էլ ընդեղ որի ֆիմը 0 է, չէ՞, backend find-ը, ինքը պետք է փաստացի հավասար լինի 0, չէ՞։ Եթե հավասարը 0, հավասարը true, ուրեմն return false ենք, չէ՞ անում։ Այս backend find-ը, այդ ասացի պետք է նայել։ Եկեք հիմա ես գրատախտակից պիտի դուրս գամ։ Ես ուրիշ բան եմ string-ի վրա ես օգտագործում find-ը, ինքը index-ը վերադարձնում։ Երբ որ ճարում է, ու երբ որ չէ ճարում -1։ Բայց դա string-ի վրա է։ Հա, իսկ սա string չի, սա set-ը, հա։ Այի մոտ error է բերում այդ find-ի մոտ, բեյտակ։ Որտեվ ինքը բուլ չի վերադարձնում, ինքը բուլ չի վերադարձնում։
Հիմա եթե ես գրեմ C of angular-ն C++ set find կամ ես կարող եմ ամբողջ set-ը նայեմ։ Հա, ինքան դեսյան իսկ set-ի էլեմենտների վրա է հնարավոր անցնել ցիկլը։ Ահա, իհարկե հնարավոր է անցնել։ Հիմա տեսնում ենք, որ ես find-ը իրա վերադարձնելու, տեսեք, return value, այ տեսեք, որտեղ պետք գալիս անգլերենը, return value, ասում եմ, եթե գտնվել է, ինքը ինչ-որ iterator-ա վերադարձնում գրած է, ան iterator, էլեմենտի վրա, հա, այդ iterator-ը ոնց որ տեղն է, էլի ցույց տալիս, եթե գտնվել է, կամ, set այսենց երկու կետ, երկու կետ, end հակառակ դեպքում, այսինքն եթե չի գտել, ինքը տալիս է, set end-ա տալիս, հիմա նայենք օրինակը, հա, նայենք օրինակը, այդ end-ը, տեսեք ստեղել է, այդ որ դու հարցը տվեցի, չէ, հնարավոր է արդյոք բազմության էլեմենտների վրա է անցնել, հա, for cycle-ով, my set begin-ից, ես բեգինը ֆունկցիա է, տեսեք, փակագծեր կա։ Բեգինից, քանի դեռ հավասար չէ end-ը, plus plus-ով, այսինքն հերթով անցնում է էլեմենտների վրայով։ Այս it-ը, եթե նայում եք այս վերևը, հեսա ինքը սահմանած է, iterator, այսինքն գրվում է էլի set, անկյունաձև փակագծերում իր տիպը, հետո այս երկու կետ, երկու կետը սա պատկանելության գործողություն է կոչվում, հետո գրում է iterator ու it-ը, սրա միջոցով մենք կարանք անցնենք, ու փաստորեն, եթե չկա, եթե չի գտնում, Չենգերան դեսյան, բայց ոնց որ սխալ է տպում, ինքը չպիտի 5 հատվան տպեր։ Չէ, ինձ ինքը erase-ը արել, ջնջել է։ Հա, ինքը ստեղ ջնջում էլ է, տեսեք, սենց է օգտագործել ինքը find-ը։ Հա, iterator-ով պիտի նա, հա, լավ, լավ, լավ։ Հա, կարող ենք ինչ-որ բան անենք, ես հասկացանամ, ոնց պետք է։ Ուրեմն, եթե չի գտնում, ինքը այս end-ն է վերադարձնում, հա, ուրեմն մենք մեր ծրագրում պետք է ասենք, եթե հավասար չէ end-ի, ուրեմն գտել է, մի հատ գնանք տեսնենք ես ոնց էի գրել գրատախտակին։ Գրել էի p find pen, ուրեմն ստեղ պիտի գրենք, եթե, ստեղ ասում եմ, եթե կա չէ, եթե կա, ուրեմն ինքը պիտի հավասար չլինի, մեր սեթի անունը b-ը, b get end ու փակագծերը իրա, այսենց է պետք գրել if inner-ում, հա, պարզ եղավ, if b get find pen, հավասար չէ, b get end, ուրեմն չկա, եթե սենց է, նա, բայց ես ասել եմ, եթե կա, հա, ճիշտ է, եթե հավասար չի, ուրեմն կա, ու այս դեպքում ասում ենք return false։ Ինգեր Անդրեսյան, ահա, իսկ iterator-ով, ին մոտ iterator-ով եմ անում, այդ չի աշխատում։ Եվ որ C-out-ի ժամանակ դու pointer-ով ես նշում այդ C-out-ը, որնա, այսինքն C-out աստանիշ iterator, թե ուղակի iterator։ Թե ես C-out եմ անում, ուղակի երրորդ ինդեքսը, դեղ տեց բաներ։ Այսինքն դուք որ լսում եք, համել հետո զուգահեռ հասցնում եք գրեք։ Հա, ես դիսել եմ էկրանը, հանգրում եմ հոմը։ Հա, ես է։ Դե լավ է, եթե տենց կարող անում եք համ լսել, համ գրել։ Բայց հեսա մի րոպեից պրծնում ազումը դասամջոց են գալիս, հետո պիտի 5 րոպե դասամջոց անենք, չէ։ Եկեք ձեր ծրագիրը կնայենք դասամջոցից հետո, իսկ ես մի րոպեում կարելի է, ստեղ մենք մենակ find-ը չէ տեսանք, բայց դա կքիր է, չէ, սետի ֆունկցիաները, ինքը ընդհանրապես ինչ ֆունկցիաներ ունի,
Ես հաստատ մենք կարող ենք մտնել set-ի մեջ։ Ուստեղ տեսնում ենք նախ որ լինում է set, լինում է multi-set։ Multi-set-ում կրկնությունը թույլատրվում է։ Բայց ինչի համար, ադա։ Դե եթե եթե ուզում ենք որ կրկնվող էլեմենտներն են բավարի, խնդիրներ ալինում որ դա պետք է գալիս։ Ահա, լավ։ Չի նկատում այդ ժամանակ չեն կարող ակի ուներ զանգված կամ չի դնես մի բան։ Հավասար է բենդ, այդպես պիտի գրես հավասար չէ բենդ, եթե հավասար ա, ուրեմը չկա, Ես մենք ասում ենք, եթե կա այդ ժամանակ, չէ, false։ Ուհ։ Մենք չտվեց այս խնդիրը։ Այնց ո՞տ է։ Ահա, ես այ 4 տպել։ Դե։ Բայց որպեսի site-ն ուղարկեք, այնտեղ ֆայլերով ա, չէ՞։ Ահա, ուր եմ այ երոնցոր։ Ահա։ Պիտի ֆայլեր ավելացնեք, որ ուղարկեք։ Ավելացնեմ։ Ուղարկեմ։ Լավ, այս ծովակը կուղարկի, որ մենք իմանանք լրիվ ճիշտ է այդ ծովակը։ Հա, ճիշտ է։ Չէ։ Հա, անցավ։ Գիտեմ, դե եթե string-ում find կա, Եկ մի հատ գնանք ամեն այդ հարցի պատասխաններ կգտնենք։ Այստեղ ժամանակ ես այս սայթն եմ բացել։ Մտածել եմ, չի բացվեց այսքանն, հա։ Ինչո՞ւ։ Երևի պիտի սխմեք ընդ սեթի վրա, այլ երևի ավելի ճիշտ։ Ստերը վրա։ Հա, դիտեմ։ Ահա։ Ահա, հիմա տեսեք ինչքան ցուցակ կա։ Այս հատը ուրիշ բան է, հա։ Տեսնանք ինչ ֆունկցիաներ ունի։ Ներքևում գրած կար member function։ Այ կարողա որ իշնենք մի քիչ ներքևում։ Այստեղ են ֆունկցիաները, որ ինքը begin ունի, end ունի, r begin, r end, sense մի փոքր begin end։ Հետո empty կա, որ ասում է բազմությունը դատարկել թե չէ, size կա, որ ասում է թե բազմությունը քանի հատ էլեմենտ կա, maximum։ Այս max size-ը քանն ինչ բաց չի, ինչի համար է։ Ու սրանք են կարևորը, insert, մենք սա այդ արդեն գործ ունեցանք, որը էլեմենտ ավելացնում, raise-ն էլեմենտը հեռացնում։ Սրոփ ինչ անում։ Սրոփ։ Երևի երկու հատ արգումենտ է տալիս, փոխում է իրար։ Կարող է։ Երևի երկու հատ արգումենտ անել, նայել ինչա։ Իսկ ես clear-ը ջնջում է երևի ամբողջը։ Ինքը ամբողջն է մաքրում։ Ուրեմն raise-ը, եթե մենք ինչ որ էլեմենտ ենք ուզում անել կամ էլեմենտներ, իսկ սա, եթե լերի ուզում ենք դատարկել բազմությունը։ Ահա։ Ուստեղ մենք օգտագործեցինք պաստորեն find-ը։ Գիտեր Անդրեսյան։ Ահա։ Իսկ այդ որ կա count, ինքը ասում է հաշվում է այն էլեմենտների քանակը, որոնք ունեն այդ, այսինքն մեզ տված սպეციფიկ ասում է արժեքով։ Ահա։ Դեսեթու միշտ մեկ չի, չէ՞։ Ինչ։ Դե հա, մի քիչ անհասկանալի է, կարելի է փորձել այստեղ հասկանանք դա ինչ անում է։ Դեռ հասկանի անգամ եք տալիս օրինակ։ Ասում է փնտրում է այն էլեմենտները, որոնք համաժեք են սրան։
Ոչ թե հավասար, դասը գրելնա ոչ թե հավասար, այլ համաշեք։ Միգուցե պիտի այդ համաշեքությունը սահմանվի ինչ որ ձևով։ Այստեղ օրինակ կա։ Այս իրանց օրինակում տեսեք բազմությանը թվեր բազմության ավելացումը ի անգամ 3, այսինքն 3 6 9 12 այս թվերն ավելացում։ Հետո Այսինքն մենք սրանով է կարային խնդիրը լուծենք։ Այս 0 ու 1-ի դեպքն է, այսինքն մենք կարային գրենք օրինակ s get count ու այդ մեր p-ն, եթե հավասար է 0-ի, այդ ժամանակ կարայինք հա, եթե հավասար չի 0-ի, ավելացնում ենք, եթե չէ, return false ենք տալիս։ Այս այսինքն քանի հատ է, էլի մեջը 0 թե 1։ S count-ը, հա, էլի count-ը, եթե set-ը ինքը վերադարձնում է 1 կամ 0, մենք կարային count անենք այդ մի քիչ անհասկանալի find-ի փոխարեն։ Հա, ճիշտ ես նկատել։ Դե երևի մոտիսացում էլ count կա, այ մոտիսացում ասա ավելի պետք է կան։ Հա, այնտեղ ավելի պետք է։ Հա, լավ, կարևորը մենք իմացանք որտեղ է պետք ընտրել, սրանց հետ ոնց աշխատել, հա, ուղղակի մոտորապես են իմացանք ինչ գործողություններ կա, ու հմտանալու համար պետք է ուղղակի սրանով խնդիրներ լուծել, օգտագործել։ Ես մի հատ եմ հարցնում, իսկ սեթի մեջ օրինակ ունի քանի բան են գծում, ինքը միանգամից սորտ անում, թե չէ։ Կա այդպիսի բան սեթում։ Եթե այն իտերատորով բեգինից end որ գնում ենք, հա, ու դա որտեղ մենք տեսանք, հենց find-ի մեջ տեսանք այդ օրինակը։ Այդ find-ի մեջ տեսանք այդ։ Հա, ճիշտ, հենց դա, այսպես ասած, փոքրից մեծ է գնում այդ իտերատորը։ Հա, լավ։ Հա, դա իրոք սորտավորելու հնարքներից մեկն է, այս for cycle-ը, որ begin-ից end գնում է, այստեղ իրանք թվեր են չէ՞ գցում։ Ու տեսեք տպում է աստղանի շիտեյով։ Այս իտերատորի առաջ որ աստղանի շես դնում, ստանում ես հենց էլեմենտը, հա՞։ Պաստորն այս for cycle-ը, հեսա output-ը 10-30-50 փոքրից մեծ տպելու է։ Հակաստանած թե insert-ի ժամանակ ինչ հերթականությամբ է insert-ը։ Ինքեր ընդրեսյան, իսկ ընդեղ որ նայում էին գործողություններ, այդեղ clear-ի ու empty տարբերությունը ոչ նույն է։ Մի ողջյան հետ գնամ։ Չէ, ձե նույնը չի, clear-ը ջնջում է, empty-ն է բուլա ներկաբան անում։ Այսինքն empty-ն ասում է, դատարկա թե չէ։ Հա, clear-ն է ջնջում ավարտի ամբողջ։ Հա, իսկ սա դատարկում է։ Հմ, հիմա ով է հարցնում string-ը find ունի թե չէ։ Ասենը։ Այս հարցը ո՞նց է։ Այո, հարցը։ String-ը find ունի թե չէ։ Դե եկեք գնում ենք Google-ին հարցնում ենք։ Ասում ենք Անդրեսյան, ես տեսնում եմ։ Ուղղակի շատ ուղղակի այդ ֆունկցիան, եթե ունի, շատ ավելի։ Ասում ենք st string, մենք էլ գրում ենք find. std ճիշտ է դրել, այլ std։ Մեկ էլ C++ կա, գրենք որտեղ տարբեր լեզուներով է բերում։ Դե std-ն մենակ հեսա ասում է կա string-ը find։ Ահա կա։ Ինքը բանն է ներ, index-ն է ներկայացնում, կամ եթե կա իհարկե, օրինակ ձեր տված արժեքը, եթե չէ -1։ Հա, սա նոր է։ Ա ինքը ասում է վերադարձնում է, ընդ որում իրան find որպես տալիս ես, դստեղ քանի հատ տարբերակ կա։ Հա, լիքն է։ Կարելի է string տալ, char-ի համար, նույնիսկ կարելի է char-ը տալ, որ ինքը string-ի բոֆը։ Մի հատ սիմվոլ կարելի է տալ, որ ինքը փնտրի, լիքը տարբերակներ կան։ Ու ինքը եթե գտնում է, առաջի գտածի ոնց որ տեղնա ցույց տալիս, հա։ Ամեկ էլ ես չհասկացա ինչ
ինչ պարամետրեր պետք է տանք։ Իրան ասացինք, տարբերակներ կա, ինքը մի քանի եղանակով է։ Ես ասած ներքև օրինակներ կա։ Օրինակ մենք կարանք finding tank hence sense ճակետների մեջ դո։ Հա։ Կարանք մի հատ սիմվոլ տանք, մի հատ անոր ճակետների մեջ։ Կարանք իրան հեսա string տանք։ Իսկ այն երկրորդ պարամետրը ինչ է։ Երկրորդ պարամետրը պարտադիր չէ այս pose-ը։ Տեսեք, որ եթե գրածը հավասար է 0, ուրեմն ինքը պարտադիր չի, իրան կարանք չտանք։ Բայց եթե չենք տալիս, ինքը սկզբից է ման գալիս։ Եթե տալիս ենք, մենք ասում ենք ստեղից ման արի, սկզբից մի ման արի։ Ահա, փաստորեն իմացանք։ Ինքն էլ գտնելուց ի՞նչ է վերադարձնում։ Ստեղ հաստը ինդեքսը։ Այն փոզի հետ է համատում։ Այսինքն, եթե հավասար է այն փոզ, ուրեմն չի գտել, հա։ Տեսա։ Եթե ոչ մի հատ չի գտնում, այն սեթը ինչ որ end-ը չէ վերադարձնում։ Հա, հա։ Իսկ սա այն փոզը վերադարձնում։ No position, էլի։ Դա պետք է ասեմ, no position։ Բայց օրինակ ես որ օգտագործում եմ այդ no position-ի փոխարեն, ինքը որ գրել, օրինակ հավասար չի։ Ես դրա փոխարեն գրում եմ մնացում է, այնտեղ ոնց որ վերադարձնում աշխատում է։ Ինչ մոտ լավ չի լսվեց, ինչ է երևի ծովակի մոտից է ձեն գալիս։ Ոնց է իրանում։ Ես ուղղակի այդ m-pose-ի փոխարեն գրում եի -1։ Հա -1։ Դե հնարավոր է այս m-pose-ը, այսօր 2 կետ 2 կետ է դրած, այդ նշանակում է այս m-pose-ը ինչ որ արժեք, որը string class-ում սահմանված է։ Եթե այնտեղ ինչ է սահմանված, այստեղ կարող է լինի բացատրություն։ Իսկ նայեք, միջերս չկա։ Ինչ որ ոնց որ պետքա բան կազմեր, ինչ էր անունը, խորոնար թե ինչ։ Հա, տեսնենք։ Այո, ինֆերնալ ժամբան, այն մեքենա յուրօրինակ նոր գլուխ կոչ։ Why Quora։ Ես ինչ ասում։ Ինչ որ գալավալոնքա, հա։ Որը 3 օբյեկտներից է փոխկացած։ Ու իրանք մեկ-մեկ չափի բանտակներից են կազմած, իրար կապած։ Ահա։ Հիմա այդ օբյեկտները ասում եք այլի անտեղաշարժաններ։ 4 ուղություններից որևէ մեկով։ Հիմա ձեր խնդիրը ասում է, պետքա պարզել, կարելի է հնարավոր է այդ օբյեկտները իրարից անջատել։ Օրինակ ես նկարը որ տված է, ես 3 օբյեկտները, մեկը ես ելիս 7-ն է, այստեղ հնարավոր է տեսնում եք։ Սա ուղղակի աչքը շարժենք, սենց ինքը դուրս կգա, հետո շտրիխավորվածն է ու այս գորշն է, չէ՞, մեջը։ Այդ գորշն է կբարձրացնենք։ Այս գորշն է, որպեսզի շտրիխավորվածից անենք, ճիշտ է, մի հատ կբարձրացնենք վերը, հետո այն աչքը շարժենք, դուրս կգա։ Հա, բայց ես հնարավոր է լուծել մեր համար։ Ոբես դժվար չէ։ Եկեք մի քիչ մտածենք, էլի, չափերը ինչքան է սրանց։ Ոնց որ շատ չի։ Այնտեղ գրած է 100 թե ինչ, չեմ վայկան։ Պտտել կարելի է, թե չէ։ Չէ, ասում եմ մենակ կարաս 4 ուղղությամբ։ Հա, եթե տենցա կարանք ստուգենք, որը որի մեջ է գտնվում,
ու տեսնենք թե դրանից դուրս գալու հնարավորություն ունի թե չէ։ Իսկ եթե կարանք ստուգենք իր չափերը, համապատասխանում են այդ մուտքի դրան չափերին թե չէ։ Բայց չտես իրանց բաները։ Այնտեղ գիտեք որտեղ գրած է Անդրես։ Հենա, այնտեղ որ գրած է input-ի մեջ, այնտեղ գրած է որ կարա լինի 0-ից 9։ Ոնց որ And I it check coordinates կարա լինի 0։ Հա, կոորդինատները 0-ից 9-ն են։ Հա, սենց վանդակների կոորդինատներն է տված։ Հա, այսինքն փոքր են։ Հա։ Իսկ մենք ինչը պետք է տպենք։ Ինքը ոնց որ 1 է տպել։ Ես նույնի խնդիր, հա։ Հա, բայց 1 -1-ով ոնց որ։ 1 ու 0 տպել 1, եթե հնարավոր է։ Ու 0 եթե հնարավոր չէ։ Հա, 0։ Հա դե կարան գրենք եթե հնարավոր է true, եթե չէ false, ինքը մենք 0 կտպենք։ Հա։ Լավ, բայց հիմա ինչ է կարծում, set-ը էս խնդրում, ինչ են էս խնդիրը դրա set-ի տակ։ Ասում ես էլ եմ ստացում։ Բայց ոնց որ չգիտեմ։ Ոնց որ պետք է չի լինի։ Եթե դաժե set չներ, պետքա ինչ որ երկչապանի զանգվածով կանք մոտենան կենտրոնին ու հերթով ստուգենք, որը հնարավոր է անջատել, անջատենք։ Վերջում ստուգենք, եթե կմնան այնպիսի դետալներ, որը որ մեկը մյուսից հնարավոր չի անջատել, ուրեմն պետքա վերջացնել։ Բայց ոնց է իմանալու հնարավոր է հեռացնել թե հնարավոր չի։ Եթե իր չափերը համապատասխանում են իրանի իրանից մեծ գտնվող ինչ-որ մեկի մեջ, բոլորի մեջից դուրս գալու համար, ուրեմն հնարավոր է։ Ես կարող ինչ որ տեղից հնարավոր չլինի, մեկ է բարձրացնես մի հատ վերև, հետո նոր հնարավոր լինի։ Եթե տենց էլ պետք է ստուգենք։ Բոլոր դիրքերում պետք է ստուգենք։ Բայց 347 ո՞նց իմանալ պետք է վերև բարձրացնեմ թե ներքև, աջ-ձախ։ Դե ի՞նչ թվում է դիսես հենց։ Եթե չլինի, չգիտեմ, կարողանանք ռեկուրսիա օգտագործենք, մի հատ վերև բարձրացնենք ստուգենք, մի հատ ձախ տանենք ստուգենք, մի հատ ներքև տանենք ստուգենք, մի հատ աջ տանենք ստուգենք։ Բայց դրանից առաջ դու պետք է իր բոլոր դուրս գտնվող բաները ստուգես։ Դեռ մենք պետք է ամեն անգամ ներս գալով հերթով ստուգենք։ Ու դա պետք է անենք ինչ որ սեթով անհասկանալի ինչ որ ձևով։ Ես ենթադրում եմ, որ երևի մտածել են, որ այս օբյեկտները իրանց կոորդինատները այ դրանք է պետք սեթի մեջ պահել, ամեն օբյեկտի համար մի հատ սեթ սարքել, սեթի մեջ գցել այդ օբյեկտի վանդակների կոորդինատները, ու հետո երբ որ պետք է լինում, ասենք ուզում ենք փորձել այդ օբյեկտը, այս երկարաչափական մարմինը ենթադրենք մի վանդակ վերև շարժել, դրա համար մենք պետք է անցնենք այդ սեթին պատկանող այդ վանդակների կոորդինատների վրայով, ու ամեն մեկի համար ստուգել իր վերևը ազատ է թե չէ։ Բայց դա համարյա հնար այդ ստուգումը անելը։ Այո, ես ուզում ասել, դա մի քիչ ոնց պիտի վապշես։ Օրինակ ոնց ենք ստուգելու, էլ իր վերևը քանի հատ կա, ինչ չափի է, բոլորի մեջով կանցնի թե չէ։ Դե իրանք շատ են, չէ՞։ Իրանք շատ են, ընդամենը 3 հատ օբյեկտ է։ Այդ ստուգումներն են բա։ Ինչեր Անդրեսյան։ Հա։ Մեկ էլ հրաշալիացով դառնա, մենք պիտի բոլորը ստուգենք, չէ՞։ Ամեն մեկը առանձին դուրս է գալի թե չէ։ Հա, ամեն օբյեկտը պետք է ստուգել իրան որը ուծամ հնարավոր է շարժել թե չէ։ Հա, իսկ այստեղ հնարավոր չի, որ միգուցե իրոք երկու չափանի զանգվածով ավելի հարմար է այս խնդիրը։ Ինձ թվում է պետք է ամեն օբյեկտի համար ստուգենք, ինձ թվում է պետք է ամեն այսև օբյեկտի համարները ինչ որ թվով լցնենք, օրինակ այս գորշերը, սևերը 1, գորշերը 2, գծավորը 3, օրինակ, ու ստուգենք ամեն մեկը կա ինչ որ ճանապարհ, որը իրան կտանի շատ հեռու ինչ որ մի հատ կոորդինատ ստուգենք, որը ընդհանրապես այդ թվերից հեռու է։ Եթե կարա գա հասնի այդտեղ, ուրեմն ինքը ծավալել է, էլի։ Ահա, կամ էլ սենց երևի, հա, ամեն օբյեկտի համար ասենք ունենք սկզնական ինչ որ
դասավորություն չէ։ Այսինքն եթե ձեր ձեռքը տայինս sense in short package-ից բան սարքած sense մի հատ բան դուք ես գլուխ կոտրուկը դուք ոնց կլուծեիք դուք կփորձեիք այդ փայտի այդ օբյեկտները շարժը չէ հերթով աճ ձախ վերևներ հա բոլոր հնարավորությունները պետք է փորձեր ու քան որ չափերը մեծ չեն ստեղ ինչ որ բարդ խտճված լաբիրինթոս հնարավոր չէ լի սարքը հա ընկեր Անդրեսյան մեկ էստը 3 հատ բան ալի ալգորիթմով կտանենք ոչ թե որ ինչ որ հայտնվի այնտեղ որը արդեն բաց է չէ իրականում ալիք պետք չի հենց այդ այլի որովհետև փոքր է դաշտը փոքր է եթե ինչ որ բանի համար մենք չէ իմ ասածը դա չի մենք ամեն մեկի համար մի հատ ալիքի ալգորին ալիքի չէ ամեն մեկի համար ենթադրենք մենք այս Սեվի համար, չէ, գորշը ստուգեցինք առաջինը, ենթադրենք։ Ու տեսանք, որ այս գորշը հնարավոր չի հանել, չէ՞։ Սկզբում հնարավոր չի։ Հետո եկանք այս մեկը ստուգեցինք, տեսանք հնարավոր է, հանեցինք։ Բայց հետո մենք հո այս գորշին նորից չենք գալու անդառնան։ Է կարող է ինձը հանելուց հետո մեկ էլ ստացվի։ Բայց ո՞նց անենք, որ առաջինը դիտարկենք, որը կարա դուրս գա։ Իսկ չեն կարող այդպես, քանի որ 3 հատ են կարանք ընդամենը հերթով սաղը փորձենք։ 3 հատ։ Հերթով յուրաքանչյուրը պետք է փորձենք։ 3 հատ է, բայց հա ես հասկացա ինչ։ Ինչքան փորձել էլի, ենթադրենք սկզբից 1-ը, հետո մյուսը բացվեց, այն մյուսի տեղը բացվեց, այն մեկը, բայց ես ասեմ, չեն կարող վերցնենք առանձին բոլորը տեսնենք, ենթադրենք մենակ այդ թա օրնակ ու այ մյուսները չկան։ Արդյոք տենց կարա դուրս գա թե չէ։ Եթե տենց դուրս է գալիս, Ուղակի հետո նայում ենք որն է իրան խանգարում, հետո դրանք ենք նայում, կարան դուրս գան թե չէ։ Իսկ հնարավոր չի այնպիսի դասավորություն, որ մի հատը որպեսի դուրս գա, պետք է այն միսը մի հատ ինչ որ տեղափոխվի, այդ տեղափոխվողը չի կարող դուրս գա, բայց ինքը տեղափոխվում է, դրանից հետո այս մեկը կարողանում է դուրս գա, հետո նոր ինքն է դուրս գալիս։ Մի հատ հարց տամ էլի, այստեղ Չի դառնում իր տվածների մեջ մենակ 3 հատ բանը։ Մասնակցում է, որ սրանք 3 հատ են։ Հա, դե շատ չի դառնում։ Այսինքն ընդհանրապես 3 հատի կա սրանցից։ Հա, մենակ էս 3 հատն են։ 3 հատի կա։ Որը մեր հատ չի։ Իսկ ո՞նց պետք է ալիքի ալգորիթմով բոլորը տեղաշարժենք, այնքան մինչև հասնենք։ Իսկ այդ ալիքի ալգորիթմը ես պատկերացնենք, որ կանչենք ենթադրենք աճի համար, ու իր բոլոր սիմվոլները տեղափոխենք աճ, կոլ դասած իր բոլոր սիմվոլները ձախից սկսած, փոխենք իրանց աճից սկսած, փոխենք իրանց աճի գտնվողի հետ։ Հիմա նա այդ ալիքի ալգորիթմում մենք color ենք, չէ՞, օգտագործում ինչ-որ։ Չէ, չէ, ընկերներ, չեն, մի բան ասեմ, էլի։ Ասեք միտքս ավարտեմ, որ մենք ալիք ենք անում բացի հերթից մենք մի հատ էլ color անունով զանգված ենք օգտագործում ինչի համար որպեսզի այդտեղ նշենք այն դիրքը որը արդեն եղել է չէ մենք ներկում ենք չէ որ կարողանում ենք գնալ ինք ներկում պրոստա թվերով ենք նշանակում ու առանց ներկելու դե հա դե թվերով լավ թվերով ենք նշանակում հիմա ստեղ ասենք մի օբյեկտը մենք բարձացինք որ իրան կարանք մի հատով դեպի աճ շարժենք հա ու ստացանք նոր կոնֆիգուրացիա նոր դասավորություն ինձ թվում է պետք է այդ յուրաքանչյուր դասավորություն պահել ինչի որպեսի ցիկլի մեջ չընկնենք որտեվ կարող է այս նոր դասավորությունը որ ունենք, հետո նորից նույն օբյեկտը մեկ էլ հետ տանենք։ Որտեվ մենք չենք իմանում, չէ՞, որ ուղղություն թա պետք հետո առաջ բոլոր 4 ուղություններով օբյեկտներից 3 օբյեկտներից յուրաքանչյուրը պետք է փորձել մի բանտակով շարժել։ Ընդհանրապես, իսկ եթե մի բան առաջարկեմ, ահա, եթե փորձենք մենք Իրան կոպիտ ասած այնքան տեղ աշարժենք, մինչև որ իր կողքի բոլոր վանդակները, օրինակ այս գորշի համար, այս 3 հատանոցի, 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 հատ այդ ձև վանդակ կա։ Ստուգենք, որ իր այդ ձև բոլոր վանդակները լինեն դատարկ, ու եթե այդ բոլոր վանդակները դատարկ են,
Ուրեմն ինքը արդեն հասել է ինչ-որ մի հատ տեղ, որտեղից հնարավոր է դուրս գալ։ Հա, մեկ էլ այդ կետը չի գտնվում այս իրանց բանի, այս պատկերներից մեկի մեջ։ Լավ, մենք մի քիչ քննարկեցինք մոտավորապես, բայց ոնց որ թե այսօրվա դրությամբ չեն կարա, չէ՞։ Սրացագիրը գրենք, լավ որ մանավանդ սեքով։ Հա, մեզ համար բարդ է։ Դրա համար այս խնդիրը թող սպասի, այս քննարկումը էլի օգտակար է։ Հիմա գնանք դիելը, փաստորեն մենք այս բրոնզի սեթ հնարեցինք, ինչ կա սրա մափում։ Մի հատ խնդիր աստեղ ընդամենը, ասեմ ինչի ասենց, որովհետև ես մենք բրոնզն ենք նայում, եթե գնանք հետո սիլվերը, սիլվերը գոլդը, այն դեռ ավելի շատ խնդիրներ կհանդիպեն։ Մափաշ մի քանի, հա, էլի երկու հատ աստեղ, հա, աստեղ էլա քիչ, հետաքրքիր է, իսկ եթե պլատինում Կոմելի օլիմպիադաները եթե նայենք, այստեղ չկա, չկա տենց բան։ Իսկ եթե նայենք ընդհանուրը, իսկ եթե նայենք Զադաչի դիակնիկ, այստեղ էլ ոնց որ թե չկա։ Իսկ եթե Զադաչի դիակնիկը նայենք, Զադաչի դիակնիկի, դեռ չկա։ Հիմա գնում ենք իմ բլոգն ենք նայում։ Ուրեմն ես մի հատ բլոգ ունեմ։ Չեմ հիշում, ասել եմ դուզ այդ մասին, թե չէ։ Ոնց որ չէ։ Ուրեմն իմ բլոգը ասենց է։ Կոչվում Arm, հեսա, Rogolin, WordPress-ում։ Ահա։ Այստեղ ես ունեմ խնդիրների դասակարգը։ Ես ձեր կայքն ա ձեր ստեղծած։ Հա, ես եմ սարքի։ Կայք չէ, էլի ինքը բլոգ ա, այսինքն ես WordPress-ը հասցեն տեսակ, չէ, armprog.olymp.wordpress.com։ Այս WordPress-ը ուղարկեք էլի ինքը։ Հա, ինքը ինչ-որ սերվիս ա տալիս, որ հեշտացնում ա ոնց որ ես edge-երի պատրաստում եմ։ Հիմա ստեղ ինչ-որ խնդիրներ կա, որ ես ստեղ դասավորել եմ թեմատիկ, տեսեք ալիքի ալգորիթմ կա, բայց ես խնդիրները մեծ մասը սպոջից է։ Հիմա ստեղ STL-ել եմ շարել, հեսա STL, տեսեք ստեկով խնդիրներ, հերթով ու սետով խնդիրներ։ Իսկ STL-ը ինչ ա նշանակում։ Հա, այդ բոլորի գրադարանն է, ինքը հապավում է, ինքը կարդացում է ստանդարտ template library, template bar-ը հայերեն նշանակում է կաղապար, դե այդ կաղապարը ուղղակի հիմա դժվար է բացատրել, դա կլասներ թեմայից, կլասների ինչ-որ տեսակներ են էլի դրանք, ու տեսեք ստեղ սեթի վերաբերյալ խնդիր կա, ու մապի վերաբերան ես կան խնդիր կա։ Ստեղ մի հատ սիրուն խնդիր կա, IS Pro-ն, եկեք սա քննարկենք, ճիշտ է ինքը սպոջից է։ Իսկ մենք սպոջից խնդիրներ սկսելու ենք, լուծորդը։ Հա, ես կարամ առանձնացնեմ, այս սպոջը արդեն իմացանք, չէ, ստեղ եթե դուք մի հատ գրանցվում եք, համ կարողանում եք, այսպես ասած, անգլերեն սպոջից խնդիր լուծել, համ էլ կարողանում եք հայերեն սպոջից, AM սպոջից խնդիր լուծել, հա։ Այս խնդիրը promotion ա կոչվում, promotion-ը խանութի ակցիան ա էլի, եթե ես ճիշտ եմ հիշում այս խնդիրը, ասում ա խանութը ակցիա է անում, այս այդ ակցիայի կանոններն են, ասում ա ամեն գնորդ, որ ուզում ա այդ ակցիային մասնակցի, ինքը իր վճարած ոնց որ չեքի վրա գրում ա իր անձնական տվյալները ու գցում արկղի մեջ, ամեն գնորդ, պարզ ա, չէ, տենց ակցիա լինում ա խանութներում իրականում,
ամեն մեկ իր չեքի վրա իր անունը գցումա գրումա ու գցումա արկրում է հիմա ասում ամեն օր քան դեր ակցիա կա այդ արկղից հանվում է երկու հատ չեք մեկը ամենամեծ գումարը մյուսը ամենափոքր գումարը հա մի հարց ասեմ էլի բայց դա անուն չէր ոչ թե գումար ակցիա նկատունի գումար որ մարդը վճարելն է Չեքի վրա գումար ա չէ գրած։ Գումար թե անուն։ Թեր։ Հա։ Դե գումարը տպած ա լինում, ինքը իր անձնական տվյալները հակառակ երեսին գրում ա։ Հա։ Անձնական տվյալներին հլավոր չեն նայում, նայում են գումարին։ Երկու հատ չեք են հանում, արկղի մեջ ամենամեծ թիվը ու ամենափոքր թիվը, որ կա, հա։ Հետո ասում ա, այն մարդը, ով որ ամենամեծ թիվը ունի, որ հետո շուր են տալիս հակառակերեսին, այն տեսնեն, էսումն է, հա, ինքը ստանում է, որպես պարգևը վճար, իր գումարից հանած են ամենափոքր է գումարը, ահա, հետո ասում է հաջորդ նախադասությունը, ասում է, որպեսի նույն մարդը մի քանի անգամ մրցանակ չստանա, հենց այդ երկու թղթերը, որ հանել են, երկուսն էլ ամենամեծը, ամենափոքրը, այլ շպրտում են, այլ նորից արգնում ես չեն գցում։ Ճիշտ եմ թարգմանում։ Հա։ Մենակ մի բան ասում էլի, բա փոքրին ինչքան պրիզ են տալիս։ Փոքրին բան չեն տալիս։ Բան չեն տալիս փոքրին։ Հա։ Հիմա ձեր խնդիրը ինչ է, խնդիրը յոր թասկ, հաշվել, Հա, ինչքան այդ բանը, ինչքան է ստանալ էլի։ Ինչքան մրցանակների գումարը։ Հիմա օրինակները նայենք։ Ուրեմն, այս 5-ը օրերի քանակն է, հա։ Առաջի օրը 3 հոգի են գնումներ արել, այն 1-2 3-ը իրանց առած գնումների չափերն է, հա։ Ու հենց առաջի օրը ստերից դուրս է գալու 3-ն ու 1-ը, իրանց տարբերությունը 2, այսինքն 2 միավոր գնաց մրցանակ, 2 միավոր գնաց մրցանակային ֆոնդ, այն 2-ը մնաց արկղի մեջ։ Երկրորդ օրը 2 հոգի եկան գնումներ անելու, 2-ն էլ 1-1, ուրեմն արկղում եղավ 2 հատ 1, մի հատ 2։ Հիմա սրանց մեծը 2-ը, փոքրը 1-ը, այդ 2-ը դուրս են գալիս, տարբերությունը 1-ը, 2-ը ունենք մրցանակային ֆոնդում, գումարում է այս 1-ը, մրցանակային ֆոնդը դառնում է 3, արգրի մեջ մնում է մի հատ 1։ Հաջորդ օրը 4 հատ թիվ ենք ունենում, գումարվում է, հավաքվում է նորից արգրի մեջ, այսինքն արգրի մեջ դառնում է մի հատ 10, 2 հատ 5, 2 հատ 1։ Հա, հեշտ է երևում, ինքն Անդրեյան։ Այստեղ մեծը 10-ն է, փոքրը 1-ն է, տարբերությունը 9-ն է, չէ՞, դա էլ է գումարվում։ Հա։ Մի խոսքով հասկացանք, հա։ Կարող ենք ոքամ զանգվածի մեջ տարերից մեկը ավելացնենք, ինչ որ ինդեքս պահենք, այդ ինդեքսը մեծացնենք, մեկը 16-ից չի անցնում։ Հետո այդ ամեն անգամ այդ ինդեքսը մեծացնենք, հետո սորտավորենք ու արդյունքին գումարենք մաքսիմում մինուս մինիմում։ Գիր Անդրեյան, բայց ո՞նց է դա։ Հա, ո՞տես time limit է կստանալու։ Բայց եթե ամեն անգամ սորտավորեք, ստեղ n-ը 5000-ը, ու իսկ բոլոր օրերի քանակը 16 աստիճանը չի անցնում։ Բայց 15 աստիճանը ի՞նչն է։ 15 աստիճանը մի օրում ծախված։ Հա։ Չէ, բայց ինքը ոչ մի օրի քանակն է, 16-ից չի։ 16-ը բոլոր թվերի քանակն է ընդհանուր։ Հա։ Քանակը թե գումարը։ Հա, նա քանակը։ Չէ, հա, ստեղ ասում ավ ակի։ Հա, քանակը չի, ստեղ ասում ավ։ Որ արժ ինչքան որ գնում են, այս այս թվեր, այս թվերին ա վերաբերում։ Այս թվերը 16-ից մեծ չէ։ Հա, այս վերջի տողն էլ ասում ա։ Այդ եմ ասում։ 16-ից չի։ Իրանց ընդհանուր քանակը մի միլիոնից չի անցնում։ Հա, մի միլիոն ցիկլը շատ է, այդտեղում։ Դե նայ, օրերի քանակը 5000 է, եթե դու 5000 անգամ սորտավորում ես, այ շատ է ստացվում, բայց դանդաղ է լինելու։
Չենք մարանում, որ սա... Ասինքն մեզ ընդհանրը 5000 հատ սթրինգը, մաքսիմում կոպիտ ասած 16 հատ սովորական ցիկլ ու 5000 հատ է սորտավորում չի երիքում։ Հիմա նայեք, մենք հիշում ենք, չէ, որ կա սետ կամ մուլտիսետ։ Հա, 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 հիշեցինք։ Ստեղ պետք է պահել մուլտիսետ։ Ու մենք էլ հիշում ենք, որ այդ սեթում, մուլտիսեթում, երբ որ իտերատորը բեգինից end գնում է, բեգինը դա ամենափոքրն է, իսկ end-ը դա ամենամեծի հաջորդն է։ Այսինքն մենք բավականին արագ կարող ենք իմանալ եւ ամենափոքրը եւ ամենամեծը։ Իսկ որ իմացանք, իրենց կարանք raise անենք ու հանենք։ Այսինքն պատասխանը գումարը իրաց բանը։ Հա, մուլտիսետ օգտագործելով այս խնդիրը բավականին հեշտությամբ լուծվում է։ Մի հարց կան տամ։ Այո։ Այս խնդրի սահմանափակումները ժամանակը ինչքան է։ Time limit 0.6 վարկյան։ 0.6։ Հա։ Այս սպոջի բանը սերվերները արագ են, էլի։ Ինքեր Անդրեյան, մենք էլ ես այդքան ավճ չհասկացա ոնց էին 19 ստանում, ես ոնց հաշվեցի գումարը 13 էր գալիս։ Միջև էլ մենք շաշվեցինք, ես դա շարունակեցի։ Հետո 2 օր էլ կա, որտեղ էս 5-երն են դառնալու մեծ։ Ու մի հատ 5-ը մի հատ 1-ի հետ ադուրս գալու, մյուս 5-ը մյուս 1-ի հետ ադուրս գալու։ Էդ էլ 4-ով ավելացնում ու։ Հա, լավ, հասկացա։ Այսինքն դու ամեն անգամ ոնց որ 1 էս գումարը 4-ի փոխանել։ Հիմա ոնց է, կարանք ծրագիրը գրենք, թե չի։ Իս թողնա։ Հա, կարանք։ Ես, բայց ընկեր Անդրեյան, ես մի հատ էլ հարցնեմ։ Այո։ Այդ որ ասում ենք մեկը ակետ, օրինակ է set get begin-ը, մեկն էլ end-ի նախորդը, չէ՞ կարելի ասել։ Հա, որ իտերատոր ենք վերցնում, իրան վերագրում ենք, ասենք bucket end, հետո որ իրան minus minus ենք անում, ինքը գնում կանգնում է մեծի վրա։ Հա, լավ, լավ։ Հետո իրան աստղանիշով մենք արժեքն ենք ստանում, հետո որ raise ենք անում, raise-ին հենց այդ իտերատորը տալիս ենք, ինքը հեռացնում է։ Ինքնաբավական մեկ է, մեկ ռոպեի ծանջատվում է։ Հա։ Կարող են ջածենք դուրս գանք, հետո մտնենք, նոր գրենք։ Հա, լավ, եկեք տենց անենք, հիմա 5 ռոպե դասամջոց անենք, միջով ժամը 9-ը, ժամը 9-ին միանանք։ Լավ։ Ահա։ Բոլորը լսեցին, չէ՞, դասամջոցը։ Հա, հա։ Ման չարեցի։ Ես ցանկեր Անդրես։ Ահա։ Մուլտի սեթ, հա։ N օրերի քանակն աներացվեց։ Հիմա X-ը հերթական օրվա գնումների քանակն է։ Գնումների քանակն է, հետո X անգամ X հատ անում։ Այս վայ ցիկլը X քայլա կատարում։ Ամեն քայլի նկարտացնում է մի հատ գնում ու ավելացվում է մուլտի սեթին։ Ահա։ Հետո TT1-ով AB-ին, այսինքն այս TT1 իտերատորը կանգնում է այս մուլտի սեթի առաջի էլեմենտի վրա, TT2-ն էլ, որ end են անում, ինքը վերջինի հաջորդն է, այն տեղն է վերջինից հետո, որ մինուս մինուս են անում, ինքը գալիս է կանգնում է վերջինի վրա, վերջինի վրա։ Հա, դրանց արժեքները աստղանիշ գործողությամբ ենք վերցնում, իրարից անում ենք ավելացնում պատասխանը։ Ինչ հաշվի է 2-ը մինուս անում։ Որտեվ է, որտեվ է վեր։
Այստա է ասում։ Այդ it 2-ը որ end-ին ենք վերագրում, end-ը ոչ թե վերջինի տեղն է, այլ վերջինից հետո տեղն է։ Դրա համար պիտի մի հատ մինուս մինուս անենք, որ գա վերջինի վրա։ Իսկ մենք այս դեպքում it 1-ը ինչի չենք մինուս մինուս անում։ Չէ, հենց ամենաառաջին է մտնում։ Begin-ը հենց առաջինի տեղն է։ Իսկ end-ը վերջինից մի հատ ավել։ Հա, մի հատ ավել է, հա։ Դե ասում են տարբերությունը գումարում ենք, հետո erase-ով դրանց հեռացնում ենք, հա, այս լուծումն է։ Մենակ թե երևի answer-ը պետք է long-long հայտարարել։ Որտեղ։ Ահա։ Իտերատորը ստեղ տեսնում եք, չէ՞, ոնց է սահմանվում։ Այսինքն էլի այդ նույն set կամ multi-set այդպես անկնագծերով որ գրվում է, հետո երկու կետ է դրվում, հետո գրվում է iterator բառը, այդ տիպը դառավ իրա։ Հետո փոփոխականի անուն եք դնում։ Iterator-ը դուք պիտի պատկերացնեք որպես ոնց ասեմ, ոնց որ զանգվածի վրայով որ մենք անցնում ենք, վերցնում ենք ինչ որ մի հատ փոփոխական չէ, ինդեքսով որ անցնում ենք, հա։ Այո, այսինքն iterator-ը ինչ որ հատուկ փոփոխական է, որը կարա ամեն iterator սահմանում է իր ասենց ասած container-ի համար։ Ստեղ set-ը, multi-set-ը իրան կոչվում են container։ Iterator-ը ուրեմն ցուցիչի նման է ինքը, բայց ցուցիչ չէ, էլի ինքն էլ է class։ Ինքը այդ container-ի element-ների վրայով անցնելու հենց այդպես մի հատ միջոց է, որ plus-plus ենք անում ինքը այդպես առաջ է գնում այդ օբյեկտի element-ների վրայով, minus-minus ենք անում, հետո գնում begin-ին ենք վերագրում, սկիզբն ենք դնում, հա, այդպեսի բան է iterator-ը։ Գերանդեսյան, մի հարց կարամ տամ։ Ահա։ Իսկ ինչի ենք multi-set անում, այլ ոչ թե set։ Ահա, որովհետեւ ստեղ կրկնող թվեր կան։ Կարա։ Բայց դրանք պետք է պահպանվեն։ Հիշացած է multi-set-ը, այսինքն multi-set-ը ավտոմատ սորտավորում, հա։ Երկուսն էլ սորտավորում են։ Ուղղակի multi-set-ը թույլ է տալիս, որ օրինակ երկու հատ 5 լինի։ Բայց set-ը թույլ չի տալիս, ասում է 5-ը մի հատ պիտի լինի։ Հա, լավ։ Անկեր անդրեսյան, բայց ես թեստը չունեի, դրա համար չկարողացա դրա վրա բան անեմ, փորձարկեմ։ Հա, դե թեստը ես փաստեմ։ Խնդրի լինքը կարելի է վերցնել։ Ես խնդրի լինքը հեսա ուր գցեմ։ Սամի Վարկյան։ Ահա։ Link հիմա գցեմ chat-ի մեջ։ Լսա։ Էս մեր բանի սեսիայի chat-ի մեջ էլի գցեցի։ Կարա մեր մյուս chat-ի մեջ գցեմ։ Ահա, այն մյուսի մեջ գցեք էլի։ Ահա, հեսա մի վարկյան։ Ահա, գցեցի։ Որ Արսենը կլիկ անի, վերցնի օրինակը։ Հա, աշխատեց ինձ մոտ այդ առաջ թեստը։ Հա։ Լավ։ Նենց որ մի քիչ են մենք հիմա M1-ը մի խնդիրը set-ով գրեցինք, այս մի խնդիրը multi-set-ով գրեցինք։ Ուզում եք նաև տեսնենք, ահա։ Բայց մի բան հարցնեմ, էլի։ Ահա։ Այդ բանը ինչ էր անում։ Հա, multi-set-ը որ սորտավորում են, չէ՞։ Էդի ավելի արագ է, քան սովորական զանգվածի սորտավորումը։ Այն որ մենք ալգորիթմի սորտն ենք անում։ Հա։ Դե մոտավորապես նույն արագությունն է։ Այդ դեպքում ինչա որ սովորական ցանգվածով սովորելը կանցնել, իսկ էսի չէ։ Այո, հակառակ է։ Հա, այո, որովհետև դու այնտեղ
ամեն սպասի եթե ես սորտավորելու ամեն օրվա վերջում սորտավորում ես, չէ՞։ Ճանաչում եմ սկզբում, ներածում եմ, ավելացնում եմ տարերին ու սորտավորում եմ։ Հա, ամեն օրվա գնումները ավելացնում ես, ուտքի սորտավորես։ Իսկ ես դեպքում ինձ թվում է մենակ ինքը առաջի անգամն է սորտավորում, իսկ հետո ամեն մեկը նայում է հաջորդ էլեմենտը, որտեղ ուղղակի պիտի դնի, դա չի սորտավորում։ Հա, ես ուղղակի դնում եմ, ավելացնում եմ, ոչ թե սորտավորում եմ։ Ավելացնելը սորտավորել չի։ Մենք հետո կանցնենք ուրիշ տվյալների կառուցվածքներ։ Այն ժամանակ ավելի պարզ կլինի, թե այս սեթի ներսում ինչ է, էլի ինքը ոնց է դասավորում, ինքը զանգված չի օգտագործում, ինքը լրիվ ուրիշ բաներ է օգտագործում, որ ավելացնելը, հեռացնելը արագ է ստացվում։ Հա, առաջում սովորում ենք դրանց օգտագործելու ձևերը։ Դա հետո կսովորենք նման բաներ կառուցելու ձևերը։ Դե մի հատ տեսնենք իմ բլոգում էլ ինչ կար, ես շերինգ անեմ, որ տեսնենք։ Որ կյանք օգտվեցի։ Հա։ Ես պրոն մենք նայեցինք։ Դե երևի մափը մնա մեզ դասին, չէ՞։ Դե հա, էլ չենք հասնի։ Հա։ Հա, այստեղ ուզում եք ես Codeforce-ի խնդիրն արենք։ Հա, եկեք։ Մենք ես ինչ հա։ Հա։ Սերոժայի։ Սերոժայի։ Սուֆիքսի։ Հա, ոնց որ սա, հա, չէ՞ դա։ Ուզեքեմ։ Դա լուծած լինի դաժան։ Հա։ Պետքանում ուշիարի ես մասիվանց ընտանք։ Մանչիկ, մանչիկ ու նիշ իդիցրում է միես է, իյոն նիշին։ Մասին սիրիորը ուզան։ Միլան կանում չսա էլի այլ, ոչոց ուզան։ Կարթացիկ։ Ես կարթացիկ։ Հա։ Այսինքն մի բան հարցնեմ, էլի ինքը էլի AI-ի հա, էլի AI-ի համեմատ տարբեր բաներ ուզում գտնի, թե ուղղակի էլի ու թե ուղղակի էլերոր զանգվածի տարբերը։ Մի վարկյան, ուրեմն եկեք օրինակը, եկեք այս օրինակը նայենք։ Ուրեմն ինքը 10-ը թիվ ունի այստեղ, հա՞։ Հետո 10 հարցը, հարցերը սրանք են, իմ եկի երկու ի են, ուրեմն ամեն հարցի համար ինքը պիտի ասի, թե այդ երրորդ էլեմենտից միջև վերջին էլեմենտը, դրանց մեջ քանի հատ իրարից տարբեր թիվ կա, օրինակ եթե մեկնա, այսինք մեկից տաս ես բոլոր թվերի մեջ 6-ը թիվ կա իրարից տարբեր, չէ՞։ 1, 2, 3, 4, ես սրանք կրկնվում են, 5, 6, 6 հա պատասխանը։ Եթե 2-ից նայենք, այսինքն այսքանը նայենք, էլի 6-ը։ Եթե 3-ից միջև վերջ նայենք, էլի 6-ը։ Էլի 6-ը։ Հա։ Եթե 4-ից ենք նայում, էլի 6-ը։ 1-ից էլի 6-ը։ Այստեղից նոր 5-ը դառնում ու տենց պակասում է։ Հա։ Բայց այդտեղ հերթով է տված, բայց խնդրում չի ասում, որ ես իմ 1-ի 2-ի ենը աճման կարգով են։ Հա։ Հա։ Բարձրացավ խնդիրը։ Այո։ Այսինքն զանգված է տված ու ասում են մի հատ ինդեքս են տալիս, դրա համար կոչվում է Սերոժայի սուֆիքսի, սուֆիքսը վերջածանց է, չէ՞, հայերեն։ Այսինքն տվյալ դեպքում դա զանգվածի պոչն է, էլի։
պետք է ամեն անգամ կարողանան բավականին արագ ասել, թե ստեղից մինչև վերջը գալիս տարբեր թվերը քանի հատ։ Time limit-ը ինչքան է։ Time limit-ը ինչքան է մի վարկյան։ Այս թվերն էլ 15 աստիճան, ամեն չը 15 աստիճան, այսինքն համզանգված է կարող լինի 100,000, ամեն այս հարցերն են 100,000. Այսինքն մենք մինիմում 20,000 ցիկլ պետք է անենք, ու այդ վերջի 10,000-ի մեջ էլ ուրիշ ցիկլ։ Մենք ընկերան ես ինձ գրեմ բանը, կոդը։ Նախ ինձ եմ դիտել սեթը, ինչու ա օգնում կամ մուլտիսեթը, ասեմ ես օրինակ այդ եթե օրինակ դիտի այդ ինչը սեթը մեզ խանգարում ա ինքը սկզբում չի խանգարում, ինքն թարապես չի սորտավորում այդ զանգվածը։ Հետո մենք ուղղակի այդ M-երը օրինակ կցում ենք ինչ-որ մի զանգվածի մեջ, այսպես ասեմ, հետո անցնում ենք այդ զանգվածի վրայով։ Հետո վերցնում ենք մի հատ իտերատոր, որ օրինակ հավասար այդ սեթյան ու get-big-ին ու ավելացնում ենք մեր այդ էլեմենտը։ Այսինքն որ այդ էլեմենտից սկսի գնալ, սեթի մեջ ավելացնում ենք այդ միջը դրանից հետո եղած բոլոր էլեմենտները ու size ֆունկցիայով հաշվում ենք քանակը։ Հա, այսինքն մենք սեթի մեջ ու ավելացնենք, ինքը չի կրկնվի, չէ՞, տարերը։ Հա, սեթը կարող, հա, սեթը կարող օգտագործենք այդ չկրկնվելը անելու համար։ Հա, ինդեքսը վերցնենք, մինչև այն անցնենք ու հերթով ավելացնենք։ Սեթի մեջը վերջում Արսենի ասած size-ը դաշվում։ Դա եթե մի հարցում եմ պատասխանելու համար, հա։ Ամեն հարցման մեզ մի հատ ինդեքս են չէ՞ տալիս։ Մի հատ համար են տալիս մեզ։ Մենք պիտի այս համարից հետո բոլոր թվերի տարբեր թվերի քանակը հաշվեն։ Հիմա մենք ամեն անգամ այդ համարը, որ մենք տալիս են տեղից սկսած մինչև վերջ, այդ բոլորը գցենք սեթի մեջ, հետո size-ը վերցնենք, տպենք։ Այո։ Իսկ time limit-ը չի դա։ Չգիտեմ այն։ Դե եկեք հաշվենք վատագույն տարբերակը, եթե այս զանգվածի այս թվերը 100,000 են, ու սրանք էլ են 100,000, ու սրանք բոլորը 1 են, այսինքն միշտ մենք պետք է 100,000 հատ գցենք սեթի մեջ, ուրեմն 100,000 հատ սեթի մեջ գցելը դա լոգարիթմական է, այսինքն կստանանք 100,000 անգամ լոգարիթմ 100,000, ու դա բազմապատկած 100,000-ով 10-ի 10 աստիճան չէ, այդ շատ է, այդ բանը շատ է դառնում։ Պետք է ավել լավ։ Ինգեր Անդրեասյան, ես մի հատ ուրիշ միտք ունեմ։ Այո։ Իսկ եթե մենք այդ զանգվածը ներածելու այդ միաժամանակ նաև իր բոլոր տարերը մի հատ սեթի մեջ գցենք, հա ինքը արդեն ավտոմատ ամեն տարից մի հատիկ կվերցնի։ Հետո մենք բան անենք, ի՞նչ է, հերթով այդ ինդեքսների վրայով անցնենք, գտնենք այդ ինդեքսը ու իր մինչև ինդեքսից մինչև n թվերի գումարը, դե այդ ինդեքսից մինչև n անցնենք ու ուղղակի հաշվենք այդ ինդեքսի ու n-ի տարբերությունը մափում։ Չհասկացա։ Ա, չէ, լավ չէ, խառնեցի, սեթը սորտավորում ես, չէ՞։ Սեթը սորտավորում ես, չէ՞։ Դե չի ասել սորտավորում, սեթ ուղղակի կոնտեյներ է, իր մեջ կարելի է գցել, ինքը պահում է։ Չէ, ինքը մեծի փոքրից մեծ, չէ՞, դասավորում։ Հա, եթե բեկինից է դասում ենք, մենք փոքրից մեծ ենք ստանում։ Ասա, ես դեռ երկու լուծում եմ տեսնում։ Դե կոնկրետ օրինակ ասում եմ 3-ը, օրինակ համը 3-ից սկսած, մենք մինչև վերջ անցնում ենք, տվյալ բարի որ ինդեքսում որ լինում ենք, տեսնում ենք, եթե այդ տված ինդեքսից մինչև այն պոինթը մենք որ ինդեքսում ենք, մինչև այդ չկա հենց այդ թիվը, որը որ մենք հիմա անցնում ենք, ուրեմն կարելի է իրանել հաշվել։
չհասկացա։ Դե ոնց որ օրինակ 3 անեմ, 4-րդ էլեմենտը 3 հա, որ այս հա, ընդհանրապես 100,000-ն ենք ստուգում։ Եթե 3-ից մինչև 100,000-ը find on 100,000, ուրեմն այդ 100-ը լինի Եթե մենք այդ ինդեքսները դել զանգվածը սորտավորենք, հետո հերթով է դել զանգվածի վրայով անցնենք։ Իբարկյան, որ զանգվածը սորտավորենք։ Այդ ինդեքսների, այդ 1 2 3 4 5 հարցումների։ Ահա, L1, L2-ը, ինչև LM։ Լավ, ահա, սորտավորենք։ Սորտավորենք, հետո հերթով է դրանց վրայով անցնենք։ Հա, մեկ էլ այդ սկզնական մասիվը ինչ-որ սեթի մեջ պահենք։ Մենք գտնենք տվյալ ինդեքսով թիվը մասիվում, մեր առաջի մասիվում գտնենք, հետո սեթի ինչ թիվը հանենք, որտեղ մի հատա միատի կալինելու։ Այդ թիվը հանեցինք, հետո սեթում գտնենք, հետո տպենք սեթի երկարությունը ու անցնենք հաջորդին։ Բա այդ թվից կարող էլի կա։ Սեթի մեջ մի հատ է։ Ամեն թվից սեթի մեջ Մի վարկյան, դու այս հարցումները սորտավորում ես, չէ՞։ Հա, ասենք թե հենց այս մեկից 10-ն են, սորտավորեցիր, հիմա սեթնել այն ամասիվը, այն սկզբի մասիվը, այն հայերը գցել ես սեթի մեջ։ Ահա, սեթը դարձել է 2 3 4 99999 ու 100,000։ Հա, հիմա դու առաջինի համար իմացար, որ 6 հատ տպեցիր, բա հետո ասում ես առաջինը հանենք։ Հիմա ես այդ սկզբից առաջինը, առաջինից մինչև այդ այերորդ ինդեքսը, այդքանը հանենք, հաշվենք տարբեր թվեր, հաշվենք տարբեր թվերը, այսինքն սեթի երկարությունը հաշվենք, տպենք ու հետո այդ հանածներին նորից տեղը դնենք։ Insert անենք։ Ընկերան, չես, սա սեթո, առանց սեթի ոնց որ ավելի հեշտ է լուծվում, բայց ոնց հնարավոր է, ոնց ես լուծում։ Yes, no, այն ասեմ չեմ անում։ Ումեն այդ սինից հետո մի հատ ցիկլ եմ գրում, վերջին էլեմենտից միջև առաջի էլեմենտ, այդ մեր n-ի մեջ։ Ահա, վերջից ես գալիս, այդ լամիտ կա։ Հա, հետո նայում եմ, sense մի բան, եթե ինչ-որ մի հատ բուլի բան եմ անում, անի չէր, զանգված, որը սկզում բոլորը false-ա, հետո նայում, օրինակ 9999-ը, որ օրինակ կա մեզ մոտ, նայում եմ fly at bunny, մեր զանգվածի 9999-րդ էլեմենտը false-ա, թե true, եթե false-ա անում, սարքում եմ true, ու գումարում եմ, նա ասեմ ինչ, ու մի հատ էլ զանգված ունեմ, որ բոլորը սկզում true-ա, ու այդ էլեմենտը, որը վերսում։ Մենակ ծրագիր պետք չի պատմել, էլի, իծի այն քնարկում։ Հա, բայց դա կարաս առանց բուլիան ես, եթե թիվը չկա 0-ը, եթե կա քանակն է։ Դենց ավելի հեշտ է։ Ոնց որ Արսենը ուզում էր ասի։ Արսենը ուզում էր ասի, եկեք առանց այդ բուլի բանի, էլի, ինքը ուզում էր ասի, որ եթե մենք թվերը վերջից առաջ գանք, մենք կարանք բավականին արագ ամեն թվի համար ասենք, ինքը առաջին անգամը հանդիպում, թե չէ։ Հա, Արսենի ալգորիթմը պրոստը մի քիչ կարճացնելու տեղ կա, էլի, կարանք մենք ուղակի ոչ թե բուլ անենք, այլ ինչ, սկզբում բոլորը 0 են, Արսենի ասածով, եթե 0-ը ուրեմն false է, իսկ եթե false չի, ուրեմն պետք է լինի ինչ-որ թիվ, իսկ այդ թիվը ցույց է տալի, թե տվյալ մասիվում քանի հատ կա այդ տարից։ Տվյալ մասիվը որն է։ Չէ, Արսեն ասում է, չէ, մի հատ բուլ վերցնենք, մի հատ int, բուլի է, բոլորը false դարձնենք, հենց ինչ-որ տար գտանք, այդ ինդեքսը դարձնենք true ու int-ի մեջ հավաքենք այդ ինդեքսով տարի քանակը, չէ։ Ինքը ասում է,
ինքս սենց ասում, ասում է, այս օրնակին նայենք, ասում է, այս 999-ը այս սրատակը գրենք true, որտեղ ինքը չի իրանից հետո իրանից չկա, այս 100,000-ը տակն էլ գրենք true, հետո 4-ի տակն էլ առաջին անգամ հանդիպում կգրենք true, 3-ը, 2-ը, 1-ը, հետո որ գանք այն մյուս 4-ին, արդեն false կգրենք, որտեղ իրանից աջ դրանից կա. Հետո մենք սարքենք մի հատ massive թռուների false-երի, որտեղ false-ը ցույց է տալիս, որ այդ թիվը իրանից աջ ինքը էլի կրկնվում է։ Բայց ես առաջարկում եմ ոչ թե true false, այլ դրանք 1-ը 0-ով անել։ Եթե 1-ը 0-ներ անենք, հետո որ նորից վերջից առաջ գանք ու դրան գումարենք, 1-երի գումարը ցույց կտա, այսինքն եթե մենք n-երորդից եկել հասնենք միշտ i-երորդ գումարելով, այդ գումարը ցույց կտա, թե i-երորդից n-երորդ հատվածում չկրկնվող թվերի քանակի չկանա։ Հա, համար գիտեք, ո՞նց է ինչ է անում։ Կարելի է բոլոր այդ գումարներն էլ պահել։ Այս գիտեք ոնց է անում, ենց է համարյա ձեր ասած ձևով, ուղակի ոչ թե 1 էի դնում դրա փոխարեն, ես մի հատ ուրիշ զանգված ունեմ, որ սկսում բոլորը 0 է, ու հետ որ ասում եմ վերջից եմ գալիս, ինքը օրինակ առաջի էլեմենտը նայում եմ, չկա, 1 է մտե ավելացնում, հաջորդը նայում եմ, եթե հավասար է, էլի 1 եմ թողում, եթե չէ ավելացնում դրան 1, այսինքն 2 եմ ավելացնում, ու հետո դրա վրա եմ անցնում եմ ու դրա այրորդ էլեմենտը Եկեք մի հատ սահմանենք այս Արսենի ասած իդեան, այս տեսակ մոտեցումը խնդրի լուծման, եկեք անվանենք նախահաշվարկ։ Նախահաշվարկ նշանակում է, որ մենք հիմնական խնդիրը լուծելուց առաջ, չէ, այսինքն հլա նայեք, մենք գործ ենք ունենում մենակ ազանգվածի հետ, դեռ հարցումները չենք կարդացել, հա՞, մենակ ազանգվածն են կարդացել ու անում ենք նախահաշվարկ, մի հատ B զանգված են կառուցում, որտեղ այդ B զանգվածի i-երորդ էլեմենտը ցույց է տալիս, թե i-երորդ տեղից սկսած մինչև վերջը, քանի չկրկնվող թիվ կա։ Եթե մենք կառուցում ենք այդ B զանգվածը, հետո ամեն հարցումը մենք միանգամից պատասխանում ենք, չէ՞։ Ինտերեսին, բայց ես ի սեթով նա բայց այսինքն այս սեթով չէ՞ լուծենք։ Սա սեթով էլ է լուծում, առանց սեթի էլ է լուծում։ Ես ինքեր անձեր։ Մեկ մի քիչ քիչ տեք ներքև։ Հիմա ով չի պատկերացրել Արսենի այն պահը, ինքն էնց արագ անցավ դրա վրայով։ Ես true false-ից հետո չհասկացա ինչ ենք անում այդ վերագրելուց հետո։ Ահա։ Ցույց, նո, ես կոդը արդեն գրել եմ, բայց կարամ դրա վրա ասեմ։ Այդ true false-ը բարձելու ընթացքում ինքը մի հատ երկրորդ զանգվածում հաշվում է միջև այդ հանդիպած թրուների քանակը։ Ու այդ երկրորդ զանգվածի i-երորդ տեղում ինքը վերագրում է այդ քանակ, պահում է այդ քանակները։ Ինքնադեցիան ես էս մետ եմ ասում էլի հենց բանը ինչ էր անում։ Եթե մենք այդ բանը բուլի փոխարեն մենք բան վերցնենք, ինչ տիպի վերցնենք ու այդ ինչու որտեղ որ պետք է արժեքը պահենք։ Պահենք, եթե true է, true-ի դեպքում պետք է պահենք։ Իսկ եթե false-ա, ուղղակի ոչ մի բան չանենք։ Վերցնենք, ես ենք ասում։ Սա true-ա, սա true-ա, սա true-ա, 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 հետո false-ը են գալիս, չէ՞։ Իսկ այդ զանգվածում ստեղ 1 են գրում, որտեղ մի հատ true-ա, ստեղ 2 դարավ 2 հատ, 3 հատ, 4 հատ, 5 հատ, 6 հատ, հա, ու ստեղ մնում է 6, որտեղ որ մենք հարցնում են, ասենք առաջի ինդեքսը, մենք արդեն ունենք պատասխանը։ Մեկն է, հա, մեկ են, առաջտեղում 6 է գրած, տպում ենք 6, 7-ն է, նայում ենք 7-րդ տեղում ինչ են գրել, այդ թիվն ենք տպում։ Այդ գործ չունենք անել, մենք պատասխաններ արդեն ունենք պահած, իդեան է սա, բայց դեղ մի հատ է… Հա? Ուրեմն չէ, մի հարց ասեմ էլի, մենք այդ true-ի տակի վերցույց են տալի, թե դրանից առաջ քանի հատ true կա, դրանից հետո։ Մենք սենց ենք, չէ՞ գալիս, հա, հա,
Հա, այս 5-ը ասում է, 5-ը մենք 4, այս 2-ն է, չէ՞ վերաբերում։ 5-ը ասում է, որ ստեղից մինչև աչ, այս կտորում 5 հատ թիվ կա իրարից տարբեր։ 5 հատ թիվ, այսինքն 5 հատ true։ Հա։ Որ true-ն է, ուրեմն ինքը կրկնություն չունի, չէ՞։ Հա, այսինքն իսկ այդ թվերի քանակն է մի հատ ինչ-որ ուրիշ թվում ենք պահում ու հենց Հա, սա ինչ-որ բեզ անգլացում ենք պահում ենք։ Հենց ինչ-որ տարբեր թիվ ենք գտնում, որը բավարարում այդ պայմաններին, մեծացնում ենք։ Հա։ Հիմա մնաց մի հարց։ Մի հատիկ թվում։ Ահա։ Հա, չէ, չէ։ Մնաց այն հարցը, թե true false-ը ո՞նց ենք մենք որոշում։ Yes. Հա։ Այստեղ երկու տարբերակ կան։ Մի տարբերակը, եթե մենք set ենք օգտագործում, այսինքն պարզապես ամեն թիվը գցում ենք set-ի մեջ, size-ը գրում ենք ստեղ։ Սկզբում էս inner-ն ենք գցելու set-ի մեջ, size-ը գրում ենք 1-ը լինելու, հետո սա ենք ավելացնելու, size-ը ստեղ են գրելու, ավելացնում ենք size-ը գրում, ավելացնում ենք size-ը գրում։ Ու սարքում ենք այս անգվացը։ Այդ մի լուծում։ Միուսը Արսեն ասում էր set-ը չօգտագործի։ Ահա, հասկանալի է։ Ասում էր մի հատ վերցնենք, քանի որ այս թվերը մեզ ասում են, որ 100,000-ից չեն գերազանցում, ուրեմն կարանք մի հատ 100,000-անոց զանգված վերցնենք, որը գլոբալ լրի 0-ներով ալացված, հետո որ թիվը որ հանդիպում ենք, այս թիվը ինդեքս ենք դարձնում։ Ու այդ տեղում մենք նայում ենք, եթե 1-ը գրած, ուրեմն այդ թիվը արդեն եղել է։ Եթե 0-ը գրած, ուրեմն չի եղել, այդ դեպքում այդ 0-ն մենք 1 ենք սարքում։ Բարձր է սմիթկը։ Սա ինչ որ տեղով, ինչ որ իմաստով սա սեթի ներկայացման եղանակ է։ Սեթը կարելի է ներկայացնել 0-1-երից կազմված զանգվածի միջոցով, եթե մենք գիտենք այդ սեթի պատկանող թվերը ինչ տիրույթի են պատկանում, եթե իրանք մեծ չեն։ Եթե մենք կարանք ամենամեծ թվի երկարության չափով ցանգված հայտարարել։ Այդ դեպքում մենք սկսում ենք իները, որ կա այս 6 հատ ինը, թե 5 հատ, 5 հատ։ Այ այդտեղ 1 ենք վերագրում, հետո այն 100,000-ին 1 ենք վերագրում, հետո կգանք 4-ին 1-ը վերագրենք, հա։ Հետո ուրեմն մյուս 4-ին գանք, կտեսնենք, որ 4-րդ տեղում ենք արդեն 1 ունենք, ուրեմն դա հանդիպել է։ Սա ուղղակի փոխանում է սեթին կամ ավելի բարձ Սա սայլ է սետ, ուղղակի սետի ներկայացումը զանգվածի միջոցով։ Դարավ ինձ մոտ, այդ կոդ ուղարկեցի աշխատեց։ Ահա, շատ լավ, ուզում ենք տեսնենք ծրագիրը, եկեք նայենք, ես ստոպ անեմ մի հատ ցույց տալ սեն։ Այստեղ երկու հատ զանգված եմ դա։ Կար իրականում կար ծրագիր, հա, ուղղակի Արսենը իր ծրագրերը որ գրում է ինքը շաբլոն է օգտագործում։ Այն վերևի հարուքանի տողը մեզ հիմա մեզ դա չի հետաքրքրում։ Հա, ես էլի նայել եմ։ Ֆունկցիաներն էի արել, որոնք շատ եմ օգտագործում, որ անթադ չգրեմ էլ այդ ֆունկցիաները։ Type define-ները։ Ուրեմն տեսնում ենք ներածում է ազանգվածի մեջ։ Հետո վերջից է գալիս, ավելացնում է set-ին ու b-ին վերագրում է size-ը։ Ահա, հետո նոր հարցումները կարդում է ու սպասի c-ին կա, հա, մինուս մինուս կա է անում, որովհետև այնտեղ որ գրում է 3, պիտի մենք երկրորդ ինդեքսը վերցնենք դրա համար։ Այո, իրանց մոտ ինդեքսավորումը 1-ից է, մեզ մոտ 0-ից է դրա համար։ Ես մենակ այդ a-ի մինուս մինուս կան չէ։ Չէ, թե ինդեքսավորումը չի։ Այն ինդեքսավորումն է, այստեղ ինքը օրինակ եթե գրմակ կա, մենք պետք է կա մինուս 1 ինդեքս։ Այո, ինդեքսավորումն է, որտեղ 0-ից է մեզ մոտ, հա, չի։ Ախի է մինուս մինուս անում, այլ ոչ թե կա մինուս 1։ Կարող է գրել կա մինուս 1։ Հա, կարա է սկզում ու գրել։ Երկուսն էլ կանեն։ Մինուս մինուս հետո արդեն b կա, ուղղակի սկզում եմ 2 հատ մինուսը դրել, որ սկզում հանի հետո նորա։ Հա։ Լավ, բարձր։ Ահա։ Ոնց է, բոլորին բարձր եղա։ Այո։ Ահա։ Լավ։ Դե ես առաջարկում եմ այսօր ինչ որ բան սովորեցինք, չէ՞։
Այո։ Հա, բայց մնում է, որպես է սովորած ամրապնդենք, խնդիրներ են պետք։ Դե տեսակ, որ իմ բլոգում կան ինչ-որ խնդիրներ, ես երևի դե վաղը դուք մրցույթի մեջ եք, ես մանկ կգամ վաղը առաջադրանք կավելացնեմ։ Մրցույթը մեր ժամը 5-ին էր, չէ՞։ Ժամը 5-ին, հա։ Հա, լավ։ Հա, եթե ուզենաք առավոտը գործ անեք, դա ինձ թվում է գործ կա էլի։ Իմ բլոգն էլ լինքը կդնեմ։ Լավ։ Որ այնտեղ նայեք, կարող է հետաքրքիր բաներ գտնեք։ Ուկեր Անդրեյսյան, դիելից մի հատ քիչ կար, որ ես հարց ունեմ, էլի։ Այդ ինչ անեմ, բարգունքից հետո գրեմ։ Հա, գրի, որտեղ էլ հոգնել ենք, էլ ուզում ենք հիմա վերջացնենք։ Ավ հարցեր ունի, հետո գրեք ինչ որ ձևով ես կնայեմ։ Լավ, այսօր ավարտում ենք։ Տեսչում։ Տեսչում բոլորին, տեսչում։ Տեսչում։